Էլի ասում եմ թոփ երգեր, որոնք իմ վրա ազդում են։ Աշխարհի վրա չկա մարդը, որ այս երգը չի լսի ու իր վատ հարաբերությունների մասին այս երգի տակ story կամ reel չի պոստե։ Ամբողջ սրտով, հոգով եւ բոլոր օրգաններով ես ատում եմ այս երգը։ Ամեն անգամ այս երգը լսելուց ուզում եմ դառնամ էմո, այ տենց երգ ա ինքը իմ համար։ Я иду по скрипучей дощечке. Алиса, выключи эту дерьмо! Երկրորդ երգը լսող մարդկանց հանդեպ ես կարամ բռնություն գործադրեմ, որ այդ երգը լսում են։ Այդ երգը պետք է արգելել։ Կրոնական առումներով, քաղաքական, ամեն առումով այդ երգը պետք է արգելել։ Այդ երգը կարան օգտագործեն քննիչները բանտարկյալներին հոգեկան բռնություն գործադրելու համար, որ ամբողջ ինֆորմացիան ստանան։ Ու ես վստահ եմ, որ այդ երգը մեկին մեկ կաշխատի։ Пьяный молодой, бары как домой. Հեսա հետ կտամ։ Алиса, выключи эту дерьмо։ Ոնց ասեմ, որ ես զզվում եմ այս երգից, բառեր չկան, որ կարամ նկարագրեմ, ոնց եմ զզվում։ Ուզում եմ սենց